Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը դեկտեմբերի 15-ին Բրյուսելում կայանալիք հանդիպմանը դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացից բացի կքննարկեն նաև հումանիտար, այդ թվում Ադրբեջանում պահվող հայ գերիների հետ կապված հիմնախնդիրները։ Այդ մասին հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 23-ին առցանց տարբերակով կազմակերպված ասուլիսի ժամանակ։ Մինչև այդ սակայն վարչապետը հիշեցրեց Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի միջնորդությամբ նոյեմբերի 26-ին Սոչիում տեղի ունենալիք եռակողմ հանդիպման մասին։ Կարևոր նրբությունը հետևյալն է, որ մենք այնուամենայնիվ կփորձենք տարբեր ֆորմատներում քննարկվող օրակարգերը չխառնել մեկը մյուսին, եւ ես չեմ կարծում, թե ճիշտ է ձևավորել ակնկալիք ամեն կոնկրետ հանդիպումից կամ նեգատիվ կամ պոզիտիվ։ Շեշտադրելով մասնավորապես դեկտեմբերի 15-ին կայանալիք հանդիպումը, վարչապետը նկատեց, որ դա նորություն չէ, քանզի Եվրամիության նախագահ Շարլ Միշելը դեռ ամռանը տարածաշրջան կատարած այցի ընթացքում առաջարկել էր Արևելյան գործընկերության գագաթնաժողովի ժամանակ կազմակերպել նաև նման հանդիպում։ Իսկ թե ինչու են Երևանն ու Բաքուն որոշել հանդիպման նպատակով օգտագործել Արևելյան գործընկերության գագաթնաժողովի հարթակը, որը դուրս է ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակից, վարչապետը պատասխանեց. Կարծում եմ, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների շփումները պետք է լինեն ավելի հաճախ, որպեսզի մենք կարողանանք իրադրությունները կարգավորել, լուծումներ գտնել եւ փորձել խուսափել ճգնաժամերից։ Հատկապես 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանը ավելի է ագրեսիվացել, իսկ մեր խնդիրն է այդ ագրեսիվությունը օգտագործել իր իսկ դեմ, շեշտեց վարչապետն ու այս համատեքստում անդրադարձավ նաև պաշտոնական Բաքվից հնչող այն սպառնալիքներին, թե իբրև Զանգեզուրն իրենցն է ու իրենք վերադարձնելու են այն։ Այս հայտարարությունները վարչապետը բնորոշեց մեկ եզրույթով՝ միջազգային խուլիգանություն։ Սա Ադրբեջանի նախագահը հայտարարում է, որտեղ ուզենք կկանգնենք։ Սա ինչ է նշանակում։ Այսինքն մենք պետք է հասկանանք, նաև միջազգայինորեն, այսինքն նոր աշխարհակարգ է գործում, որտեղ ուզենա կկանգնի, այսինքն սա նշանակում է, որ միևնույն կերպ որևէ երրորդ երկիր Ադրբեջանի տարածքում որտեղ ուզենա կկանգնի, կամ Ադրբեջանը, եթե նման ռիտորիկա է կիրառում մի հարևանի նկատմամբ, սա նշանակում է, որ իր բոլոր հարևաններին հայտարարում է, որ որտեղ ուզենա կկանգնի, կամ սա նշանակում է միջազգային իրավունքի նոր էջ է բացվում եւ նախկինում գոյություն ունեցող, ասենք, ՄԱԿ-ի կանոնադրությունը, մյուս միջազգային փաստաթղթերը գոյություն չունեն եւ ով երբ որտեղ ուզի կկրակի, կսպանի, կներխուշի, սա պետքա դառնա միջազգային լրջագույն քննարկման առարկա։ Այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը բացառված է։ Հայաստանն ինքն է որոշում, թե ինչ ճանապարհով է ապահովելու Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի միջև հաղորդակցությունը, եւ այստեղ միջանցքային տրամաբանություն բնավ գոյություն չունի, վստահեցրեց Հայաստանի ղեկավարը։ Այստեղ է, որ Ադրբեջանի շանտաժի քաղաքականությունն է։ Անուն դրել են Զանգեզուրի միջանցք եւ ասում են, եթե դուք միջանցք չտաք, մենք պատերազմով այդ միջանցքը կստանանք։ Սա մենք պետք է այս փաստը դնենք միջազգային հանրության աչքի առաջ։ Եվ պետք է սա ի ցույց դնենք որպես Ադրբեջանի բացահայտ ագրեսիվ քաղաքականություն։ Այս համատեքստում Նիկոլ Փաշինյանը համոզմունք հայտնեց, որ հայկական կողմը, այո, ոչ միայն պատրաստ է, այլ նաև շահագրգիռ է տարածաշրջանային կոմունիկացիաների բացման հարցում, քանզի Հայաստանի Հանրապետությունը 30 տարի է գտնվում է շրջափակման մեջ, իսկ դրանից պետք է դուրս գալ։ Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի Ադրբեջանին չհաջողվի տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման հանել օրակարգից, որտեղ նոյեմբերի 9-ի հայտարարությունը ինչքան էլ նենգափոխվի,
շատ հստակ 9-րդ կետը ձևակերպված է, որտեղ ասվում է, որ բացվում են տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կոմունիկացիաները։ Անդրադառնալով նաև հարցին, թե բանակցային սեղանին դրված է անկլավների վերադարձի կամ փոխանակման հարցը, եւ արդյոք Հայաստանը դրանց պահպանման հարցում ինչ-որ բան պետք է զիջի, կառավարության ղեկավարը կարևորեց այն հանգամանքը, թե որտեղից է ծագել անկլավ հասկացությունը, եւ այդ պնդումը ունի իրավական հիմք, թե ոչ։ Պետք է հասկանանք լավ այդ քարտեզի վրա, որ անկլավ նկարած է, դա ի վերջո ինչ իրավական հիմք ունի։ Դա իրավական հիմք ունի, թե իրավական հիմք չունի։ Թե դա ուղղակի քարտեզի վրա արված ուրվագիծ է եւ երկու, ասենք, կոլխոզների որոշում, որ մենք, ասենք, այս մի կոլխոզը, այս մի տարածքից նվիրում է եղբայրական Ադրբեջանին եւ այլն եւ այլն։ Դա իրավական հիմք ունի, թե չունի։ Մենք խիստ կասկածում ենք, որ դա իրավական հիմք ունի։ Վարչապետի խոսքով, այսուամենայնիվ, այս բոլոր խնդիրները եւս քննարկվելու են դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացը սկսելուց առաջ։ Լրատվամիջոցներից մեկն էլ հետաքրքրվեց, թե Հայաստանը մտադիր է արդյոք դուրս գալ հապկից եւ ինչ իրավիճակում է հնարավոր այդպիսի սցենար։ Փաշինյանն արձագանքեց. Հայաստանը չեմ կարծում, թե կդիտարկի հապկից դուրս գալու հանգամանքը, որովհետև ուզում եմ ընդգծել, որ հապկը նաև ոչ միայն բազմակողմ, այլև Ռուսաստանի հետ մեր ռազմավարական հարաբերությունների շատ կարևոր խողովակ եւ հարթակ է, եւ նաև մենք պիտի որպես նախագահող երկիր աշխատենք, որ հապկը պատշաճ մասնակցություն ունենա մեր տարածաշրջանում անվտանգության ապահովմանը։ 2 ժամ 20 րոպե տևած առցանց ասուլիսի ժամանակ Հայաստանի ղեկավարն անդրադարձավ վիճահարույց եւ տարաբնույթ քննարկումների առիթ դարձած գրեթե բոլոր կարևոր հարցերին։ Դիանա Դավթյան, Free News, Ազատ լուրեր։